Շնորհակալ եմ շատ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես այսօր ուզում եմ անդրադառնամ կոնկրետ այսօր հնչած որոշ ելույթներին։ Նախ ուզում եմ շնորհավորել նոր պատգամավորներին, իրենց նաև առաջին ելույթների համար, որովհետև այսօր կարծես իրար հետևից, այսպես ասած, նոր ընտրված պատգամավորները իրենց առաջին ելույթներն են ունենում, և պետք է նշեմ, որ բավականին հետաքրքիր տենդենց նկատեցի, բոլորը կարծես այսպես պատասխանատվության, պատրաստակամության, աշխատելու, այսպես պատրաստ լինելու մասին ու հավատարմության մասին էին խոսում։ Ես ուզում եմ ասել, սիրելիներս, ուղղակի պարտադիր էր, որ ընդամենը երդվեիք, կանգնեիք և արտասանեիք երդման տեսքը և այդպիսով հանձնառեիք ձեր պատասխանատվությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առջև, և իրոք ողջունելի եմ համարում, որ պատրաստակամ եք համայնքներում շրջելու և համայնքի խնդիրներին անդրադառնալու համար, բայց ավելի անկեղծ կլիներ, օրինակ, խնդիրների մասին խոսելիս կամ, ասենք, օրինակ, վարչական ռեսուրսի մասին եք խոսում, թե այս համայնքում այս կամ այն աշխատանքն է իրականացվում, որը որ ներկայացնում եք, օրինակ, որպես վարչական ռեսուրս։ Մինչև այդ հարցնեք, լավ, ձեր համայնքում վերջին 5 տարում ինչքան աշխատանք է իրականացվել։ Կարող է արդիականացվել են, օրինակ, ոռոգման ջրի համակարգերը, խողովակաշարերը, դպրոցներ են կառուցվել, մանկապարտեզներ են կառուցվել, տանիքներ են, այո, համայնքի բյուջեով փոխվել, և այդ ամեն ինչը գիտեք ինչպես է իրականացվում։ Իրականացվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, տվյալ համայնքի քաղաքացիների հարցման հետևանքով, և այդ քաղաքացիները իրենք են բարձրաձայնում իրենց խնդիրները, որի հետևանքով կազմվում է առաջնահերթությունների ցանկ, և համայնքի բյուջեի և պետության աջակցության միջոցով իրականացվում են աշխատանքները ըստ հերթականությամբ։ Մենք այդ աշխատանքները կատարում ենք ու շարունակում ենք կատարել ինչպես ընտրություններից առաջ, այնպես էլ ընտրություններից հետո, 2021 թվականի անմիջապես ընտրություններից հետո, և դա դիտարկել որպես վարչական ռեսուրս կամ ինչ-որ բան ընտրություններից առաջ, կարծում եմ, միամտություն է, որովհետև անկեղծ լինենք, նման աշխատանքները երբեք էլ մեր կողմից չի դադարել, և անզեն աչքով էլ ովքեր որ առաջին անգամ են որևէ համայնք այցելում, դա կտեսնեն։ Ինչ վերաբերվում է, օրինակ, մեր մերձավոր հարազատներին կամ, ինչպես ասում եք, մերձավորներին, սիրելիներ, 2021 թվականին էլ, 2026 թվականին էլ մեզ մեծամասնությունը ընտրել է։ 730 հազար քաղաքացի։ Հիմա այդ տրամաբանությամբ եթե առաջ գնանք, մենք ունենք կուսակցականներ, ունենք համակիրներ։ Այս տրամաբանությամբ եթե առաջ գնանք, պետք է լինի, որ ովքեր որ մեզ համախոհ են, երբեք որևէ տեղ որևէ աշխատանքի չպետք է անցնեն։ Բայց իրական տրամաբանությունն այն է, որ մենք աշխատում ենք այն ընթացքի վրա, որ ովքեր որ ունեն բարձրագույն կրթություն, ունեն տվյալ աշխատանքին համապատասխանելու ունակություններ, այդ մարդիկ զբաղեցնում են աշխատանքներ։ Եվ այո, մենք շարունակում ենք, և մենք ինքներս էլ ենք շարունակում մեր վրա աշխատանքը, և բնականաբար դա շատ նորմալ է և ոչ մի րոպե կանգ չի առնելու։ Եվ անդրադառնալով այսօրվա թեկնածուին, ես պետք է ասեմ, որ մենք ամեն ինչ քննարկեցինք, բացի այն գործառույթներից, որ թեկնածուն պետք է իրականացնի Ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 6-րդ հոդված։ Ես մինչև այսօր չեմ լսել որևէ բովանդակային մեկնաբանություն, թե օրինակ Հայկ Կոնջորյանը ինչի չպետք է բան զբաղեցնի այդ պաշտոնը։ Ես խնդրում եմ բոլոր այն հայտարարությունները, որոնք այսուհետ իրականացնելու եք այստեղից, վերջում նշեք, ինչով է դեմ Հայկ Կոնջորյանի թեկնածությունը այս 4 կետերին, որոնք որ առաջադրված են ազգային նախագահի տեղակալի պաշտոն ընտրվելու և գործառույթներ իրականացնելու համար։ Եվ ի վերջո, միշտ մտքում ունեցեք ելույթ ունենալով, որ մենք Հայփոստի տնօրեն չենք ընտրում։ Շնորհակալ եմ։